Okay, main question, main question! Number 4 got knocked out, so we're going to simulate the rest of the tournament, and we're going to find out who won the tournament. Here we go. Here we go then, who's going to win? Bravo! Yeah, man! Շնորհավորում ենք երիտասարդ դիտողներ, շնորհավորում ենք մանկական եւ հատեսել 2010-ի ախտորոշ իրավիճակը։ Շնորհավոր, շնորհավոր Հայաստան, շնորհավոր։ Մենք հաստատենք վերջապես, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ինձ ճիշտ էր ուտել։ Մենք այսօր պատասխանում ենք երիտասարդ դիտողներ Միմյանին։ Մենք միավորը վերջին Վլադիմիր Ազմանյանը բերում է հաստատ։ Շնորհավոր։ Շնորհավոր Թողատասը Վլադիմիր Ազմանյանին դրան։ Ինչերս ցնդում է այս բանին։ Բոլորս երկրպագում ենք։ Ամենահեղինակավոր մանկական շոուում հաղթանաց Արա Վլադիմիր Արտումանյանը։ Շնորհանց է իսկապես մեզ համար մեծ հաղթանակ է։ Ծննդա Ստեփանակերտից այդ հիասքանչ պատանին բոլորիս հաղթանակ է բերում վերջապես։ Հաղթանակը Հայաստանինն է։ Մենք շնորհավորում ենք բոլորին։ Եվ մեկ միավորի տարբերությամբ սա պատասխան հարմատել նախորդ տարիներին։ Մակեդոնիային մեծ շնորհակալություն, որ վերջապես արդարություն կա եղել։ Շնորհավոր Վլադիմիր։